Հիսուս Քրիստոսի հրաշափառ հարության տոնը հայ առաքելական Սուրբ եկեղեցու 5 տաղավար ու կարևորագույն տոներից մեկն է։ Այն ընդունված է անվանել նաև Սուրբ Զատիկ։ Զատիկ նշանակում է զատում, հեռացում, չար գործերից դեպի բարի գործերը, պակասությունից դեպի լիություն եւ այլն։ Զատիկը խորհրդանշում է անցումը չարից դեպի բարին։ Ավար պատարագին օրգվեցին հավքիտները, գինին եւ զարդական թվացները, որոնք անշուշտ ամեն մեկը իր խորհուրդ ունի։ Սակայն առավել մեծ խորհուրդը այն է, որ Քրիստոս հարություն առավ, հաղթեց մահը եւ մեզ քրիստոնյաներից տվեց հավիտենական կյանքի հույսը։ Մեր երեխաներին ուրախացնելու համար ենք տարբեր գույներով այս հավքիտները ներկել, սակայն բոլոր քրիստոնյաները գիտեն անշուշտ, որ սովորաբար հավքիտը ներկում են կարմիր գույնով՝ ի նշան Տիրոջ արյան, որ թափեց բոլորիս փրկության համար։ Ձուն նոր կյանքի սկզբնաղբյուրն է։ Սուրբ Զատիկի տոնին կազմակերպվում են տարբեր միջոցառումներ, բարեկորցական ծրագրեր, ուխտագնացություններ։ Սուրբ Զատիկը կարևոր ու գեղեցիկ ավանդույթներ ունի, դրանցից մեկը հավքիթ ներկելն է։ Հավքիթի վերին կեղևը խորհրդանշում է երկինքը, թաղանթը, օդը, սպիտակուցը, ջուրը, իսկ դեղնուցը երկիրը։ Կարմիր գույնը, որով տոնի օրը ընդունված է ներկել հավքիթները, խորհրդանշում է Քրիստոսի արյունը, որը թափվեց մարդկության փրկության համար։ Անահիտ Ասլանյանը ևս մասնակցում էր Զատիկի տոնին նվիրված պատարագին, ասաց, որ պաշտ չի պահել, սակայն այս տոնը իրենց ընտանիքի սիրելի տոնն է ու ամեն տարի մեծ շուքով ու ոգևորվածությամբ են տոնում։ Անպայման եկեղեցի այցելում մասնակցում պատարագին Մոնվարում։ Այս անգամ Անահիտը եկեղեցի գործընկերների հետ էր եկել։ Պատարագից հետո տոնը կշարունակեն նշել տանը, որտեղ արդեն պատրաստ է զատկական սեղանը տոնին ընդունված բոլոր ուտեստներով։ Իմ սեղանը շատ գեղեցիկ է, սարդարած, շատ խոտերով, ձվիկներով, ճուտիկներով, Զատիկ մոմերով, ձվիկ մոմերով, շատ գեղեցիկ է։ Լրիվ տոնին համապատասխան ներկած ձվերով, չամչով, փլավով, գինիով, ձկով։ Էնա հիմա էլ էս պահնել, լավ զարդարել ենք ու դուրս եկի, անգամ գինին էլ բերել էի, որ օրհնվեր էստեղ նոր տանեմ։ Պատարագի ավարտին ալավերցիներին օրհնված հավքիթներ բաժանվեց եւ ավանդույթի համաձայն երեխաները եկեղեցու բակում նաեւ հավքիթախաղեր կազմակերպեցին։ Վերջում եկեղեցամերձ հրապարակում միջոցառում անցկացվեց ալավերդու մշակութային խմբերի մասնակցությամբ։ Լուսինե Փարսադանյան, Գևորգ Քոչինյան, Լուրեր։